Բարև ձեզ, ADTV հարցազրույցն է եթերում, զրուցակիցս քաղաքագետ Էդվարդ Անտինյանն է, բարև ձեզ, պարոն Անտինյան։ Բարև ձեզ։ Վերջին օրերին ամենատարբեր իրադարձությունների ու զարգացումների համապատկերում կարծես թեժացավ կամ թեժացվեց եւ առաջին պլան մղվեց Արցախյան հարցը եւ ապրիլյան պատերազմի թեման մասնավորապես։ Հասկանալի է, որ Արցախյան հարցը միշտ Հայաստանում եղել է իշխանությունը ձևավորելու, պահպանելու, փոխանցելու հիմնական գործոններից մեկը կամ ամենակարևոր գործոնը, բայց հետաքրքիր է ձեր կարծիքով այս անգամ ինչու թեժացավ եւ ինչու առաջին պլան մղվեց։ Արցախյան պատերազմի հարցը առաջին պլան մղվեց հուլիսյան ավանտյուրայից հետո, որի պարագայում Ադրբեջանը հարցակվեց եւ ունեցավ լուրջ կորուստներ։ Այդ կորուստները ոչ միայն ռազմական դաշտում էր, այլ նաեւ դիվանագիտական։ Ինքը փորձեց մոբիլիզացնել իր ժողովրդին ընդդեմ արտաքին թշնամու, որը լավագույն դեպքն է, հնարավորությունն է, բայց այդտեղի չունեցավ, մի քիչ էլ եթե ինքը երկարացներ, ներքաղաքական լարվածությունները կարող էր հանգեցնել բախման երկրի ներսում։ Դա ստիպեց, որպեսզի Հայաստանում հիշեն ապրիլյան պատերազմը։ Դա ստիպեց նոր որակ առաջացավ, հիմա մերոնք փորձեցին, չէ, ես ինդիկատիվ Ղարաբաղյան հարցի ակտիվացումը, ապրիլյանի մասին խոսենք։ Ղարաբաղյան հարցի ակտիվացումը եւ հիմա որ գնահատականներ է տրվում, ինչ տեղի ունեցավ։ Այդ նույն գնահատականները նաեւ տրվում է Հայաստանում։ Ի վերջո հիմա ինչ տեղի ունեցավ։ Ես ինչի եմ դա ասում, որ նաեւ լարվեց, որովհետեւ այս ամբողջ շրջանում իշխանությունները միշտ մեղադրում էին, ասում էին, այդ էս բանակցությունները ցախողում ես կամ չգիտես ինչ ես անում, հասկանալի չի թե դու ինչ ես անում Ղարաբաղյան հարցում, որն է իշխանության տեսակետը եւ այլ եւ այլ, որը որ հանգեստում է պատերազմի, որ պատերազմը Հայաստանը կպարտվի եւ այլ եւ այլ, անվերապապարտություն էին վերագրում Հայաստանին, բայց Հայաստանը չպարտվեց, Հայաստանը դուս եկավ եւ հաղթանակազ եւ դիվանագիտական եւ ռազմական առումով։ Դրա համար սա մի քիչ ապաթիայի մեջ է գտել նախկին մեր իշխանավորներին եւ նախկիններին սպասարկող ապագա ձևավորվող, այսպես ասած, ուժերին, որ Ղարաբաղյան հարցը չեն կարողանում այլևս շահարկել։ Հիմա փորձում են ցույց տալ, որ ի վերջո պատերազմի վտանգը մեծ է։ Իհարկե կարծում եմ մենք կանդրադառնանք նաեւ այդ թեման։ Պատերազմի վտանգին կանդրադառնանք, բայց մինչ այդ հաղթանակ թե պարտություն։ Այս թեզը շրջանառության մեջ դրվեց արդեն կապված ապրիլյան պատերազմի, քարոյրա պատերազմի հետ, երրորդ նախագահի մամուլի ասուլիս, հետո Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի կոշտ պատասխան եւ այլն եւ այլն։ Ինչ կասեք երրորդ նախագահի ասուլիսի այդ ասուլիսում հնչած գնահատականների մասին, դուք որպես քաղաքագետ ինչ տպավորություն ստացաք Սարգսյանի հայտարարություններից, արդյոք ձեզ համար որպես քաղաքագետ դրանք համոզիչ էին։ Առաջին, երբ խոսք է գնում ապրիլյան պատերազմի ժամանակ Հայաստանը հաղթել է թե պարտվել, միանշանակ պարտվել, որովհետև մենք կործել ենք տարածքներ, մենք մարդկային կորուստներ ենք ունեցել, ունեցել ենք ավերածություններ, վիրավորներ։ Իսկ երբ որ դրան երրորդ նախագահը փորձում է իբր թե պարզաբանի, որ քանի որ Ադրբեջանի նպատակները կյանքի չկոչվեցին, նման հարցադրում անողները նախ պետք է հստակ պատկերացում ունենան, թե ինչ է հաղթանակը եւ ինչ է պարտությունը որևէ պատերազմում։ Որևէ պատերազմի վերջնարդյունքը չի կարող գոհացուցիչ լինել հարցակվող կողմի համար, եթե նա չի հասնում իր քաղաքական նպատակների կոնե մի մասի կատարմանը։ Շատ լավ։ Այսինքն, մենք ունեցել ենք տարածքային կորուստներ, մարդկային կորուստներ, վիրավորներ, ավերածություններ եւ մենք դա համարում ենք հաղթանակ միայն այն պատճառով, որ Ադրբեջանը չի հասել իր վերջնական նպատակին։ Սա է Սերսարքսյանը ասած։ Գեր նպատակը բանակցությունների ընթացքը փոխելն էր, ցանկանում էին ապացուցել, որ խնդիր ունի ռազմական լուծում, իսկ որ բանակցություններն իրենց օգտին չէին ընդանում, լավագույնս ապացուցեց Ալիևը 2016 թվականի հոկտեմբերին Ադրբեջանի կառավարության նիստի ժամանակ, խոստովանելով, որ միջազգային համայնությունը ֆակտորների հետևում իրենց ստիպում է ճանաչել ԼՂ-ի անկախությունը։ Շատ լավ։ Նախ ինչ վերաբերվում է, եթե Ադրբեջանը չի հասել իր նպատակին, ուրեմն մենք հաղթել ենք։ Սա է, չէ՞, Սերսարքսյանը ասաց։ Եթե հիշողությունս չի դավաճանում, ժամանակին Թուրքիան ցանկանում էր, որպեսի հայկական հարցը մեկընդ միշտ լուծի, վերացնի բոլոր հայերին, թողի ընդամենը մի հոգի դնեն թանգարանում։ Թուրքիային դա չհաջողվեց։ Ընդամենը սպանեց 1.5 միլիոն։ Հիմա եթե մեր ուղեղը, այդ ծտի ուղեղով մարդը, որը 10 տարի երկիր ա ղեկավարել, մենք մի պատի ասեինք, որ մենք հաղթել ենք Թուրքիային, որովհետև ընդամենը 1.5 միլիոնը ցեղասպանվեց։ Որ Թուրքիան չի հասել իր նպատակին, կարող է Թուրքիան չի հասել իր նպատակին, բայց մենք չենք հաղթել։ Այսինքն եթե նշանակում եմ, մենք ցեղասպանությունից խոսում ենք, Թուրքիայի ջրաղացին ջուր ենք լցնում, հա՞։ Այս մակարդակով են
արդարացնում պատերազմի հաղթանակը եւ պարտությունը։ Այո, Թուրքիան իր նպատակին չի ասել, բայց մենք պարտվել ենք։ Թուրք Ադրբեջան իր նպատակին չի ասել, բայց մենք պարտվել ենք։ Այս է հարցը։ Մյուս հայտարարությունների հետ կապված ինչ դիտարկումներ ունեք, ասենք հետախուզության թերացումների հետ կապված։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք տեղյակ չէինք հարցակվելու հետ կապված, հա, առաջինը, չնայած փորձես արդարացնել, թե ինչի տեղյակ չէինք, աշխարհի ամենահզոր հետախուզական ծառայությունը, որ ունի Միացյալ Նահանգները, սեպտեմբերի 11-ը չկարողացավ կանխատեսել։ Սրանք իր հետ բացարձակապես համեմատելի չեն։ Օդ բարձրացած ինքնաթիռը օդում գրավել եւ գնալ շենքին խոցելը համեմատես, որ ամբողջ երկայնքով այդպիսի ճակատով կենթանի ուժն ու տեխնիկան մոտեցնում են սահմանին, ու դու չես կարողանում դա ֆիքսել, անունը դնես, թե համեմատես, ասենք, տերորիստական որևէ ակցիայի հետ։ Դա ընդհանրապես այդ համեմատությունը անլուրջ էր եւ արդարացումը անհասկանալի էր։ Ու դրանից հետո մի հատ էլ ասես, որ թերացել են մեր հետախուզական ծառայությունները։ Նախ հետախուզական ծառայությունի թերացման հետ կապված ասեմ, որ ժամանակին Սերյան Օհանյան պաշտպանության նախարար հայտարարում էր, որ իրանք հետախուզական տվյալներ ունեին Ադրբեջանի հարձակվելու, գոնե իրեր ճշտեին, հասկանային ինչի ինչոց է։ Եվ հետո, եթե հետախուզական տվյալները այնպիսին էր, որի պատճառով Հայաստանը այդքան մեծ կորուստ կրեց, նույն Սերժ Սարգսյանը ինչ էր նշանակում Արշակ Կարապետյանին Հայաստանի, Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան ռազմական կցորդ։ Այդ մարդուն դի դատեիք ուրեմն։ Իսկ նախկին վարչապետի վրիպման մասին Սերժ Սարգսյանի մեկնաբանությունը Կարեն Կարապետյանի։ Նախ մենք չենք լսել Կարեն Կարապետյանին, որ ինքը ասի ես վրիպել եմ։ Առնվազն կոռեկտ չի, ինչ որ մեկի անունից ասես, որ ինքը ինձ առանձին ասել է, որ ինքը վրիպել է։ Եթե այդ մարդը ողջ առողջ կենթանի մարդ է, կարանք հարցնենք, ինքը ասի վրիպել է, թե վրիպ չի վրիպել։ Կամ այն ինֆորմացիան, որ ինքը ստացել է, արժանահավատ է, թե արժանահավատ չի։ Սա պրիմիտիվ արդարացում է, գցելով իր գործընկերոջ վրա։ Այս ասուլիսին հաջորդեց արդեն Սամվել Պապայանի հարցազրույցը։ Սամվել Պապայանի հայտարարությունները գնահատվեցին որպես սենսացիոն։ Ինչ կասեք դուք այդ մասին, ինչ մեկնաբանություն ունի։ Ասեմ, որ դա սենսացիա չկար։ Ինչպես չկար։ Չգիտեմ, որն է համարում սենսացիա։ Սամվել Պապայանը հայտարարեց, որ իր ձեռքի տակ կան փաստաթղթեր, որոնցով Սերժ Սարգսյանը բանակցել է։ Դրանցում նաև հստակ նշված է, որ հայկական կողմը հանձնում է 5 շրջան, հետո 2, հետո մի միջանցք։ Նշված հայտարարությունն անելուց հետո նա հռետորական հարց տվեց. սա զիջում է, թե ոչ, դավաճանություն է, թե ոչ։ Ես չգիտեմ դրա որ մասնա սենսացիա, բայց Սերժ Սարգսյանը համաձայն էր Կազանում ստորագրել հենց այդ փաստաթղթը։ Կազանյան փաստաթղթի ամբողջ տրամաբանությունը նա էր, որ մենք հանձնում ենք 5 շրջան, հետո հանձնում ենք 2-ը, հայկական բնակավայրը, որտեղ կան Քելբաջարում ստեղծված, մենք այդ բնակիչներին հանում ենք, մենք թողում ենք ընդհանրեն միջանցք, ու մեկ էլ ամենավտանգավոր բանը, որ Սերժ Սարգսյանը համաձայնվել էր, Արցախում պետք է պահպանել էթնիկ հավասարակշռությունը, այսինքն 88 թվականից առաջ ինչքան ադրբեջանցի կար եւ ինչքան հայ կար հարաբերակցությունը պետք է պահպանվի նաեւ հիմա։ Դա էր պատճառը, որ ամեն ինչ արվում էր, որ Ղարաբաղը չբնակեցվի, որտեղ եթե Ղարաբաղը բնակեցվեր, հետո ադրբեջանի փախստականները գային, կառաջանար դիսպրոպորցիա։ Դա էր պատճառը, որ հայկական բնակցությունը չպետք է ավելանար, որտեղ դա պարտավորվել էր Սերժ Սարգսյանը։ Այդ ինչ որ ասում է Սամվել Բաբայանը, դա մենք գիտենք, որ ժամանակին արդեն Կազանի փաստաթուղթը համաձայնության էին եկել եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախարարը, նախագահան, եւ Ռուսաստանի նախագահան, եւ եկել էին 100%-ով վստահային, որ դա ստորագրվելու է։ Ալիևը ուղղակի նոր կետեր բերեց եւ ցախողեց այդ բանակցությունը։ Իսկ դրան Սերժ Սարգսյանը համաձայնվել էր։ Իսկ հայտարարությունը այն մասին, որ ապրիլյան պատերազմում 20 դիրք են կորցրել, 21 դիրք։ Ապրիլյան պատերազմում անկախ դիրքերի քանակից կա այսպիսի խնդիր. Սերժ Սարգսյանի պահվածքը շատ կասկածելի էր, եթե չասեմ ոչ պրոֆեսիոնալ։ Նախ ինքը կանգնում ասուլիս է տալիս, ասում է, մինչև ապրիլի 2-ի դիրքերը չվերադառնա Ադրբեջանը, ինչ որ ինքը գրավել է, բանակցություն չի լինելու զինադադարի։ Դրանից հետո ինքը հայտարարում է, որ ադրբեջանցիներն առաջարկեցին բանակցել ու մենք համաձայնվեցինք։ Մենք ասենք Վրաստանը, իրանք ասեն չէ, Ռուսաստանը, բացառում ախի Ռուսաստան, որ Ռուսաստանը գարանտ լինի այդ պայմանավորվածություն։ Հարցը ցակում, եթե մենք արդեն շոկից դուրս էինք եկել ու հակահարցակման էինք անցել,
Ադրբեջանը, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանն ասում է, այդ բլուրը չենք ուզում հետ վերցնենք այդ դիսկերը, որպեսզի զոհ չտենք, ուրիշտեղ հարցակվեիր, ամբողջ շփման գծում գտնեիր տեղ, որտեղ դու առաջ խաղացում կունենայիր, որտեղ Ադրբեջանը քեզ չէր սպասում, կպարտադրեիր դու ընդդեղից հետ գաս, ինքը ընդդեղից, բայց Ադրբեջանը հետ չեկավ, բայց դու համաձայնվեցիր բանակցել, եւ այն էլ ընդունում ես, որ այդ որոշումը դեռ Ռուսաստանը որպես գարանտ պետք է պարտադրեր կողմերին, անհասկանալի այն չէ դրան համաձայնվում. Եվ պետք չի ասել, որ ես չէի ուզում զոհեր տամ հետ բերու, չէին ասում հետ բեր, շարունակի մինչև Ադրբեջանը հետ գնա։ Հիմա դուք որ պատասխանում էիք, ես մտածում էի, թե ինչ քննադատության կարող եք ենթարկվել դուք։ Մեզ քննադատում են մարդիկ, ովքեր ռազմական գործին տեղյակ չեն, ովքեր բանակի հետ կապ չունեն, բայց այսպես ներողություն արտահայտությանս մեծ-մեծ խոսում եւ քննադատում են։ Շատ լավ։ Այդ ասողները, եթե ապրում են, ասեք, դրանց մեջ կան մարդիկ, որոնք ապրում են բազմաբնակարան շենքում, դուք պատկերացրեք հանկարծ էլեկտրիկը միջանցքում կարճ միացում է տալիս եւ ամբողջ շենքի հոսանքը գնում է։ Դուրս եք գալի միջանցք, որ հասկանաք ինչ ա կատարում։ Իսկ էլեկտրիկն ասում է, ինձանից բարձր ռազմիրադի էլեկտրիկ ձեր մեջ կա, չէ, դե կորեք ձեր սենյակները, ինչ իրավունք ունեք, իսկ քննադատեք։ Այսինքն քննադատելու համար պետք է ավելի բարձր ռազմիրադի էլեկտրիկ լինեք, հա։ Եթե գնում ենք համապատասխան գինեկոլոգին, ասում ենք, հարգելիս, այս երեխեն դեռ չծնվածքի էս գլուխը ուտում, պետք է ասի սաղորը իմ գլուխնա բանի մեջ, իսկ բան եք սովորացնում։ Չէ, չենք սովորացնում։ Ուղղակի ասում ենք երեխեքին միքսախի արտասահման։ Դա համար պետք չի գլուխներս բանի մեջ լինի։ Այդ ամենապրիմիտիվ բացատրությունն է, որ էլեկտրիկին բարձր էլեկտրիկը պետք է քննադատի, ռազմական գործի մեջ ավելի բարձր պաշտոն ունեցողը պետք է քննա։ Բահասարակ կամ վերահսկողությունը որտեղ մնաց։ Դա ընդհանրապես հակափաստարկ չունեցող մարդկանց ասած է, մեզնիկ մեղադրի, որովհետև դուք մեզանից շատ չգիտեք, ձեր իմացածը տեսել ենք։ Հաջորդը, որ այս կարգի քննադատությունները, այս կարգի գնահատականները ջուր են լցում Ադրբեջանի ջրավացի։ Ադրբեջանի համարում են, որ Հայաստանը հաղթել է ադրբեջանցիներով, բայց մենք ասում ենք, ոչ, մենք պարտվել ենք։ Ադրբեջանի ջրավացին ջուր չեն լցնում, անկախ նայես, թե մենք ապրիլյան պատերազմին ինչ գնահատական տանք։ Որտեվ ապրիլյան պատերազմից հետո Ադրբեջանը հուլիսյան դեպքերով հասկացավ, որ շանս չունի հաղթանակի։ Այն նույնիսկ այդ պարագայում նորից ինձ համար սարսափելի տարօրինակ է, որ Սերժ Սարգսյանը, որը որ երկրի ղեկավար է եղել, եւ նաեւ ասենք իրան համարում է այդ գործի գիտակ, այսօր ասում է, որ պատերազմի վտանգը մեծացել է։ Չի մեծացել։ Մեծացել է։ Ձեզ հարցնեմ։ Սովորաբար պատերազմի վտանգը, եթե երկրներում անկանոն վիճակալու, միշտ էլ կարա մեծանա, որտեվ փորձեն արտաքին էֆեկտով ներքինը կոծկել։ Բայց Ադրբեջանը արդեն գիտի, որ չի լինի։ Լայնամասշտաբ պատերազմ չի կարա սկսի կպարտվի, Թուրքիան չի կարող ներքաշի, որտեղ Թուրքիային Ռուսաստանը ցույց տվեց, որ չափը չանցնես։ Այսօր Թուրքիան շատ շատերն են փորձում արդեն իրատեղը ցույց տալ ցած արաբական աշխարհի երկրներից տարբեր Հունաստանով, մյուսով։ Այսինքն այդ խնդրը մենք չունենք։ Հայկական կողմն ասում է, ես կհաղթեմ Ադրբեջանին, դու չես օգացրու Թուրքիայի, վերջ, թող Ադրբեջանին ինձ։ Ադրբեջանն էլ հասկանում է, որ չի հաղթելու, նվնվում ասմաբադի հապ կյանթամ է, սարի առանձին պայքարենք, դառնով ուզում է ցույց տա, որ ինքը պայքարելու կրելու շանս չունի, իր երկրի ներսում էլ կարող է առաջանա այնպիսի պայթյուն, որ ինքը կորցնի իշխանությունը։ Ինչպես ենք մենք ասում, որ այսօր պատերազմի վտանգը մեծացել է։ Եթե պատերազմի վտանգը ընդհանրապես խոսում ենք, որ մեծացել է այն պատճառով, որ մենք բանակցային կոչ դիրք ունենք, նույն ձևի Սերժ Սարգսյանը գլուխը գովում էր, բանակցությունում քանի որ հաջողության չհասան, պատերազմ սկսեցին։ Այսինքն իր դեպքում բանակցությունը ինքը համարում է, որ իր կոչ դիրքորոշումը հանգեցրեց պատերազմի, դա դրական է։ Այսօր Նիկոլ Փաշինյանի կոչ դիրքորոշումը, որ հանգեցրեց պատերազմի, դա բացասական է։ Բայց այս երկրում բացի իրանցից էլի մարդիկ կան, չէ՞։ Եվ հետո բավական ասեն, այս իշխանությունը, որոնք որ բանակում չեն ծառայի, չգիտես կռվին չեն մասնակցել, եկել են մեզ քննադատում են, Գերագույն գլխավոր հրամանատարը պետք է հատկապես Հայաստանում, մեր տարածաշրջանում բանակին մոտ կանգնած լինի, որոշակի գիտելիքներ հմտություն ու առնվազն ծառայած լինի։ Խնդիրը սա է, Գերագույն գլխավոր հրամանատարը, երկրի ղեկավարը, այս երկրում այնքան ոլորտներ կան, որը ինքը համակարգող է։ Համակարգելու համար, եթե մենք մտածենք, որ պարտադիր է բանակում ծառայելը, ուրեմն պետք է նաև հիշենք հետևյալը, չէ՞։ Դա չասեմ ես վերջի ես նոր ընտրված աչոնիկները, որ երկրի ղեկավարներ են, բնականա Գերագույն գլխավոր հրամանատար են։ Լա հետ գնանք, տեսնենք այն ժամանակ, որ ավելի պահպանողական էին
Հնդկաստանի ղեկավարը Ինդիրա Գանդին էր, Պակիստանի ղեկավարը Բենազիր Բհուտոն էր, Թուրքիայի ղեկավարը Թանսու Չիլերն էր, Իսրայելի ղեկավարը Գոլդա Մեյերն էր. Լա չեմ ասում հիմա այլ ասենք աշխարհի ամենա Եվրոպայի ամենահզոր բանակը Գերմանիա Անգելա Մերկելը, այսինքն էս պրիմիտիվիզմ է, լավ հետո ուրիշ բան ասեմ, պատերազմի վտանգի առաջ կանգնած երկիրը վերջապես 1921 թվականին հաշմանդամության սալյակին գանված Ֆրանկլին Ռուզվելտը ընտրվեց պրեզիդենտ, լավ հասկացանք միջև պատերազմը ընտրվեց, բայց պատերազմի վտանգը երբ որ եղավ, Իրան ընտրեցին որպես փորձառու մարդ, սալյակին գանված մարդուն, այդ մարդուն 44 թվականին մի հատ էլ ընտրեցին, ասին ոտին ինքնա փորձառու, ով ալնի, ուրիշ օրինակ վերեմ հայերի համար հոգեհարազատ. Լավ հիշում եք մեր ադմիրալ Հովհաննես Իսակովին, որ 38 թվականից ռազմածովային նարկոմի տեղակալ էր. Երբ որ 46 թվականին Ստալինը զանգեց Իրան ու ասեց կա նման կարծիք, որ քեզ նշանակենք ռազմածովային շտաբի գլխավոր շտաբի պետ, ասեց պարոն Ստալին, ընկեր Ստալին, ներողություն պարոն եմ ասում, բանա, ախր ես մի ոտս անդամահատված, ախր ես ոնց կարող եմ ղեկավարել, ասեց ոչինչ, քեզանից առաջվանը առանց գլուխը ոնց էր ղեկավարում, նետո դա պրոբլեմ չի, այսինքն սա ցույց տալ, որի թրթե գերագույն գլխավոր հրամանատարը պետք է ամենալավ ֆիզկուլտուրնիկը լինի կամ ամենալավ կռվողը, դա լուրջ չի, երկրի ղեկավարելը, կոորդինացնելը, աշխատանքները համակարգելը շատ ավելի մեծ արժեքներ պետք է ունենա, եւ այդ մարդը պետք է ունենա հասարակական մեծ վստահություն, որտեղ եթե հասարակական մեծ վստահություն ունես, ու դու ընտրվել ես լավից լավը, մենք բոլորով հավաքվել ենք մեր մեջ ամենարժանին, ընտրել ենք առաջի դեմք, ուրեմն նա պատասխանատու է ամեն մեկի համար, իսկ ըստ ոլորտների ամեն ոլորտից պատասխանատուն ունի։ Դե հիմա ասում են, որ այդ համատարած վստահությունը այլևս չկա, Վարկանիշը գահավիժել է, իրավիճակը փոխվել է եւ իշխանությունը չի համապատասխանում այսօրվա հանրային տրամադրություններին։ Շատ լավ, ինչ են առաջարկում իրանք, փողոցային մարտեր, ուզում են գան իշխանության, թող փորձեն, դե քաղաքական պայքարը իշխանության համար է իհարկե, հա թող, եթե խոսքը վերաբերում ընտրությունների միջոցով գալ իշխանության կամ պատրաստվել հաջորդ ընտրությունների, բայց նաև պատրաստ լինել արտահերթի, ես դա միանգամայն նորմալ եմ համարում, նախքին կրնես ով ուզում ես ցեղի, միանգամայն նորմալ է քաղաքական պրոցեսով, եթե դու ուզում ես ասես, որ հասարակական աջակցությամբ ես ցանկանում գալ իշխանության, իսկ դա կարող ես անել փողոցով, այսօր այդ ռեսուրսը ես չեմ տեսնում որևէ ընդդիմություն, որ այդ ռեսուրսը ունի, այսինքն ամեն ինչ պատտվում է էլի սև սպիտակի առանցքի շուրջ, եթե այսօր մեր նախկինները հաշտվեն են մտքի հետ, որ մեր երկրին պետք են լուրջ կառուցողական ընդդիմություն, որը կներկայացնի ծրագրեր, ոչ թե քննադատի, այլ կներկայացնի ծրագրեր, ցույց կտա ճանապարհը, թե ոնց կարելի է գալ իշխանություն, հասարակությունն էլ կգնահատի, կտեսնի, որ այս իշխանությունը, որը հեղափոխական ճանապարհով եկավ, այս տարիները բավարար չէր, որպեսզի պրոֆեսիոնալիզմ ձեռք բերեն, ընտրեն մեկ ուրիշ պրոֆեսիոնալի, ես համաձայն եմ, բայց այդ ճանապարհով չեն գնում, անընդհատ ասում են, երեք լավ էր, քան որ այսօր, չի աշխատում դա, չի աշխատում, մեր հասարակությունը վաղվա օրվա համար վաղվա ծրագիր է ուզում, վաղվա ծրագիրը չի կարող լինել բերեք Նիկոլ Փաշինյանին այսօր գցենք հետո կորոշենք ինչ ենք անում, չի աշխատելու դա, հասարակությունը պետք է տեսնի որակապես այն ընդդիմությանը, որի համար արժե բարիկադ բարձանալ, որի համար արժե պայքարել, որի համար արժե կյանքը վտանգել, ինքը ժամանակին դա արել է Նիկոլ Փաշինյանի համար, հիմա եթե գտնում է, որ ինքը խաբված է, եթե գտնում է, որ մի մասը նա գտնում, որ խաբված է, շատ հնարավոր է, բայց միևնույն է, ինքը երկրորդ անգամ չի գնալու, ասի գնամ մեկին ընտրեմ, գայս մյուսին գցի, էլի գնամ փողոցից ընտրեմ, եթե ասում ես, որ ես պատահական եկածների այլ ընտրանքը լուրջ կայացած ուժնա, ցույց տվեք, այսօր Նիկոլ Փաշինյանը օրակարգա ձևավորում, երեխուպես քտներից բռնած մանտալես, մի հատ նկարակցություն սրանք սկսում են քննադատել, մի օր կնոջը քննադատեն, մի օր երեխուն քննադատեն, մի օր իրան քննադատեն, ինքը եթե տեսնումա թեմա չկա, ինքը թեմայի է տալիս, ինքը բանավեճի մակարդակը իջացնում, մի անգամ առիթ աղել ասել եմ, այնքան եք պլինտուսից ներքև պայքարել, Նիկոլ Փաշինյանը ձեզ դարձել է պլինտուս, դրանով արդեն ձեզանով անցքեր է փակում, իրա թերությունները ինքը գցում արդեն ձեզ վրա, ճիշտ է անում, որ դուք չեք հասկացել, որ դուք պետք է ցույց տաք այն մակարդակը, թե որակապես դուք ինչով եք տարբերում այս իշխանությունից, ցույց տվեք, ժողովուրդը ձեր հետևից կգա, ցույց տաք, չի գալու, եւ անընդհատ 24 ժամ չի կարելի ասել, որ գիտեք ինչ, այս երկրի վիճակը վատ է, ի՞նչ է կատարվում,
մի քանի տոկոս վստահություն ունեցող ժողովուրդը 99% լրատվական դաշտը վերցրելն ու ասեց իրանցով լցնել։ Ուզում են ասել, որ այ տեսեք իրական վիճակը որնա, որտեղ բացում ես, ինչ լսում ես, դա են ասում, դա այդպես չի։ Ես ուզում եմ մի հատ պարզ օրինակ բերեմ, որ հասկացվի։ Այն ինչ որ խոսում են իրան կարաոդից իր գու ԼԳԲՏ համայնքի ինչ որ բանի մասին, դա 10 տարի առաջ էլ կար, 100 տարի առաջ էլ կար, 1000 տարի առաջ էլ կար։ Բայց դրանք քողարկված է, դրանք ծածուկ է, հասարակությունը դա չի ընդունում, իրանք է սուսուփուս յոլա են գնում։ Այսօրվա դիվությունը, որ ամբողջ լրատվական ռեսուրսն ունի, գնացել է այդ 2%-ին, հելա 99% ինչ որ բացում ասես, տեսեք Նիկոլ Փաշինյանի ժամանակ ինչա կատարում։ Եղբայր, մենք այդ մարդկանց հետ չենք առնչվում, մեր պրոֆեսիոնալ շփումների մեջ չենք առնչվում։ Որոշ դեպքերում որոշ առիթներ ունենում են, այդպես ասելու։ Չէ, խնդիրը կայանում է նրանում, որ դու ինչու ես 2%-ը դարձնում 99-ը։ Մենք արդեն զզվում ենք ոչ թե նրանցից, որոնց հետ ընդհանրապես չենք շփվում, այլ զզվում ենք նրանցից, որոնք ամբողջ օրը խոսում են նրանց մասին։ Այսինքն դուք եք արդեն տարածում դա, դա մեզ չի խանգարում, դուք եք ուզում, դա ըլնի, որպեսզի դուք առիթ ունենաք Նիկոլ Փաշինյանի քննադատելու։ Դա շատ պրիմիտիվ է ու արդեն մարդը զզվում է ձեզանից, որտեղ նրա հետ չի առնչվում, զզվելին դուք եք։ Ու սկսում ես արդեն կասկածել, արդյոք դուք այդպես ինչ եք, հնարավոր չի ամեն օր զզվելի բանը դու տարածես, հնարավոր չի, դա նշանակում է, որ ուրեմն դա քեզ դուր է գալիս։ Այս ինչի եմ ասում, որ այսպես իրանք փորձում են ստեղծել հասարակական տրամադրություն, այս քաղաքական ԼԳԲՏ-իզմն է, էլի, որ այսինքն դու քիչ եք, բայց ասեք մենք շատ ենք, մենք բոլորն ենք, այս ագրեսիվ փոքրամասնությունով բերեք տարածվենք ու բոլորը վերցնենք, ասենք մենք ենք, չկա այդպեսի մի բան։ Ժողովուրդը ինչքան էլ հիասթափվի, նա այսօր այլընտրանք չի տեսնում նախկիններին։ Ժողովուրդը ինչքան, իսկ նախկինները այնքան հզոր ռեսուրս ունեն, որ չեն թույլ տալիս, որ նորի ընդդիմություն առաջանա։ Ասում են ոնց, եթե մեր լեքսիկոնով չես խոսալու, մեր ձևով չես անելու, մեր լրատվականները քեզ ինչի՞ տրամադրենք, որ այսինքն մենք քեզ լրատվական տրամադրենք, մրցակից ստեղծենք մեզ համար։ Չեն թողում, մինչև մարդը չխոսա անցյալի ոճով, մինչև չօգտագործի այն կոդային բառերը։ Ինչից ուզում ախոսաս, եղանակից խոսան, որ մարդուն հյուր են կանչում, եթե ինքը չի ասելու, որ ինչու են Ռոբերտ Քոչանին հան իրավի կալանավորել, կամ ինչի են դատում, նա այդ փողը չի ստանալու։ Նրան կանչի իրան, ասա Անտարկտիդայի սառույցները հալվում են, պետք է ասի այո հալվում են, որտեղ Ռոբերտ Քոչանին դատում են։ Այս է խնդիրը, այս է այդ մարդիկ, այդ է դա, կամ նույնը մեկ մյուսը Սերժ Սարգսյանի մասին, մյուսը ասեմ, ինչի եմ ասում, սա է խնդիրը, այս ձևով հնարավոր չի օրակարգ ձևավորել, այսօր իրանք ընկել են Նիկոլ Փաշինյանի օրակարգով, իրանք թվում է թե ծաղրում են, իրանք թվում է թե քննադատում են, դա շատ պրիմիտիվ է, մարդը զզվում է նրանից, որ տեսնում է դու անմակարդակ ես, նա էլ չի նայում դու ում ես քննադատում, այն մյուսը արդյոք մակարդակ ունի թե ոչ, իմ ասածը սա է, սա ճանապարհ չի։ Պարոն Անտինյան, մեկ հարցեր ու ավարտենք։ Ձեր դիտարկումների քննադատության առանցքում նախկիններն են հասկանալիորեն, բայց իշխանությունների մասով, չէ՞ որ իշխանությունները էլ իրենց գործունեությամբ, իրենց թերացումներով, իրենց բացթողումներով, իրենց սխալներով երբեմն հաճախ առիթը տալիս են այդ քննադատության։ Իհարկե, շատ, շատ, բայց խնդիրը վերաբերում է հետևյալը։ Իշխանությունը թույլ է տալիս թերություններ, եկեք այդ թերություններն ասենք, ասենք մատնանշենք, ասենք այս թերությունները, եթե դու շտկես, մեր երկիրը ավելի լավը կլինի, կամ ինչ պետք է անի դասական ընդդիմությունը, ես եթե վաղը զբաղեմ քաղաքականությամբ, որպես դասական ընդդիմություն, ինչ պետք է անեմ, պետք է քննադատեմ իշխանությանը ու ցույց տամ ճանապարհ, ասեմ մենք որ գանք, այսպես կանենք, և երբեք չպետք է քննադատեմ իմ գործընկերոջը, անկախ նրանից ընդունում եմ նրա կարծիքը թե չէ, նախկինա ներկայա թե ապագա, ընդդիմությունը չեմ պայքարի իշխանության դեմ է, ընդդիմությունը պետք է ցույց տա ծրագրեր, հասարակությունը լե ծրագրերը հավանի, հաջորդ անգամ ընտրի իրը, սա է ճանապարհը։ Առաջիկայում ինչ որ թերացումներ, արտահայտ զարգացումներ եւ այլն ակնկալելի են, թե այս պահին չէ, որովհետեւ ինչի, որովհետեւ ընդդիմությունը դեռ կարծում ա որ իրա պայքարը Նիկոլ Փաշինյանի հետ է, ու իրանք միշտ ընդդիմությունը նախկիների նկատմամբ, նախկիները եւ նախկիների սպասարկող ներկաները, իրանք պայքարը իրանք համարում են որ Նիկոլ Փաշինյանի դեմ ա, եւ դրա համար իրանք ասենք թերագնահատում են ու համարում են կհաղթեն,
Ես մի հատ կարճ օրինակ բերեմ նաև թեմային վերաբերում, որպեսզի պարզլինի։ Իրանց ամբողջ խնդիրը նաև, չէ՞, որ ասենք ասում են, մենք կռվածների նկատմամբ էս չկռվածները տեսեք ինչ վերաբերմունք ունեն։ Իրանց ամբողջ խաղակարտը դա էր, մենք կռվածներս եւ նրանք չկռվածները։ Բայց այսօր Սամվել Բաբայանը, որը որ պատերազմի ժամանակ շատերից շատ-շատ ավելի մեծ արժանիք ունի, այսօր Նիկոլ Փաշինյանի դեմ չի։ Այսինքն չաշխատեց ձեր տարբերակը։ Չաշխատեց ձեր տարբերակը, որովհետև Վաղարշակ Հարությունյանն այսօր իրաց հետ աշխատում է։ Չաշխատեց ձեր տարբերակը, որովհետև Արշակ Կարապետյանն աշխատում է։ Դուք չեք ուզում ցույց տալ, որ ձեր մեջ թերություն կար, որ ասենք ենթադրենք կար մեծ հակասություն Սերյան Օհանյան Յուրի Խաչատուրով, կար մեծ հակասություն Սերժ Սարգսյան Սերյան Օհանյան։ Իսկ ով ասում Ադրբեջանը այդ մասին չգիտեր, որ ուտում էիք։ Ով ասում դա չէր պատճառը, մինչև այսօր ոչ մեկը քաղաքական գնահատական չի տվել, թե ինչի ի վերջո Ալիևը հասկացավ, որ պետք է հարցակվի։ Որտեղ Ալիևը հստակ ինֆորմացիա ուներ, որ դուք իրար ուտում էիք։ Անգամ բաց տեքստով դուք գիտեիք, թե ինչ է կատարվում։ Ինչ էր գրվում մամուլը։ Անգամ եթե ես գաղտնիք չասեմ, որտեղ շատ մեծ ինֆորմացիա ունեմ, գաղտնիք չեմ պատրաստում դա ասել, զուտ բաց ինֆորմացիան, եթե մենք վերցնենք իրար հետ, նայեք ինչ էր կատարվում։ Ինչ էին գրում, որ Սերժ Սարգսյանը ամբողջ PR թիմը աշխատում է Սերյան Օհանյանի կնոջ դեմ։ Սերյան Օհանյանը Նորքի դեպքերի հետ պատրաստում էր Սերժ Սարգսյանի ինքնաթիռը տրաքացնել, տունը տրաքացնել։ Հետո Իգլայով Սամվել Բաբանը միացավ Սերյան Օհանյանին, որոշել էին Սերժ Սարգսյանի ուղաթիռը տրաքացնել։ Ժորջ ջան, այս ամեն ինչ բաց ինֆորմացիա էր։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ հիմա դուք մի թիմ եք, հա՞։ Դուք միտին չեք, Նիկոլ Փաշինյանը այդ մասին գիտի։ Դուք խափված եք ինքներդ, որ չեք հասկանում, որ նա գիտի։ Ու հնարավոր չի ասել, որ եւ միակ մարդը, որը թերացել է դա այն մարդն է, որը Նիկոլ Փաշինյանը գործի ընդունել։ Իսկ մնացած բոլորս լավն ենք։ Այդ մի մարդն էլ պատմում է, չէ՞, թե ձեր մեջ ինչ է կատարվում։ Չեք հախտի, եթե դուք այս պրիմիտիվ մակարդակից դուրս չգաք, վախենում եք դուք տա նրա անունը, նա էլ տա ձեր անունը եւ գործը բացվի։ Այ վախեցած են, որովհետև չգիտեն, թե հանձնաժողովը ապրիլյան ինչ է ջրիեր էս հանելու։ Հանձնաժողովի զեկույցի հետ կապված ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Ինչ-որ մեծ սկանդալային սենսացիոն բացահայտումներ, թե։ Ինձ համար ես չեմ կարծում սկանդալային բան էլի, որովհետև ես կարծում եմ, որ շատ ավելի քիչ բան կբացահայտվի, քան իրականում գիտենք։ Բայց հանձնաժողովը թող իր ասելիքը ասի, Սերժ Սարգսյանը փորձեց կանխել, որ գոնե ինքը ինչ-որ տրամադրություն ստեղծի, որ այդ տեսեք հանձնաժողովը, եթե ինչ-որ սենսացիոն բաներ ասի, ինքը նախապես փորձի ասի, որ դա այդպես չի, համարում եմ, որ իր այդ ասուլիսը false start էր, համարում եմ, որ դա ոչ մի հարց չլուծեց, մեկ է հանձնաժողովը ինչ ասի, ինքը ստիպված ալնելու դա ասել, եւ հետո շատ ավելի վատ վիճակում են հայտնվելու, որտեղ իրանք հիմա նախապես ուղղորդում են, բայց դեռ չգիտեն հանձնաժողովն ինչ ասել։ Այսինքն չի ասեցի, նախապես ուղղորդել են։ Մենք բոլորս լավն ենք, մենք բոլորս մեր գործը արել ենք, միակ մարդը, որը թերացել է Արշակ Կարապետյանը։ Բայց դու դեռ չգիտես ինչ աջերիեր ես գալու։ Դու չգիտես թե դրամարը յարսուն ինչ է սպասում, չէ՞ որ այդպես Սերժ Սարգսյանը որ հետևում էր իր դիմախոսներին ժամանակին, այդ թվում նաև Պոչին նստացել էր Սերյան Օհանյանի, որովհետև կասկածում էր, որ նա իր դեմ աշխատում է։ Չէ՞ որ այդուն ինֆորմացիան է ԱԱՑ-ն պահված է, չէ՞ գախնա ցանագրությունները, տեսագրությունները, այդ ամեն ինչը, զեկույցները, այդ ամեն ինչը հիմա անցել է Նիկոլ Փաշինյանին։ Դուք էլի հենց գիտեք ձեր կռիվը Նիկոլ Փաշինյանի հետ է, որը թերթի խմբագիր է։ Նիկոլ Փաշինյանը թերթի խմբագիր չի։ Այդ ամբողջ ինֆորմացիան դնում են իր սեղանին, ոնց որ երեք դրել են Սերժ Սարգսյանի սեղանին։ Ոնց որ երեք Սերժ Սարգսյանը փորձել նախորդի գլխին գործարկի։ Հիմա այդ նյութերը նրան ձեռքին է։ Կանչում ասում են՝ մի հատ բերեք զեկուցենք, մի հատ տեսնենք Սերժ Սարգսյանը ինչի կարանավորել տվեց Սամվել Բաբայանին։ Ինչի։ Եթե դուք փորձում եք ասենք բացատրեք, որ ճիշտ է արել, հապացուցեք, որ ճիշտ է արել։ Հետո զարմանում եք, այսօր ասում Սամվել Բաբայան ինչ էիք ուզում լինի։ Սամվել Բաբայանը դες չբացատրի, թե դուք չէիք ուզում իրան կալանավորեք։ Դե հապացուցեք այն ժամանակ։ Կարողացաք այդ գործը հապացուցել միջև վերստանը։ Կարող է եղել, ես չգիտեմ, ես չեմ ընդհանրապես քրական գործից խոսապում եմ խորանալ, բայց չկարողացաք, չէ՞ ձեր իշխանության օրոք դա անել։ Չկարողացաք համոզի չլնել։ Այսօր դուք փորձում եք հիմա նոր արդեն հասկացաք, որ դուք միտին չեք, որ Սամվել Բաբայանը ձեր թիմակիցը չի, դուք նրան կալանավորեցիք մի անգամ, կալանավորեցիք երկրորդ անգամ։ Մի օր Սերժ Սարգսյանի օրոք, մի օր Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Ձեր թիմակիցը չի, հաշվեք այդ մտքի հետ։ Պետք է խափել Նիկոլ Փաշինյանին։ Ինքը ձեզանից լավ գիտի, որ դուք չեք դիապետում խնդիրը։ Այսա այս ձևով չի հաղթի ընդդիմությունը։ Սա է հարցը։ Մենք տեսնում ենք, չէ՞, մեր աչքի առաջ ինչ է կատարվել։ Բայց ինչի՞ է միշտ օգտագործում Ղարաբաղյան կլան արտահայտությունը։ Բերել են բոլոր
առանցքային պաշտոնների դրել էին Ղարաբաղցիներին, որ ինֆորմացիա արտահոս չգնա։ Հետո որ իշխանությունը շատ մեծացավ, արդեն չտեղավորվեց իշխանությունը իրանց մեջ։ Սկսեցին հակասություններ ունենալ զուգահեռաբար մեկը մեկի հետ։ Չհրապարակեն, բայց գիտենք չէ ինչ կարծիք էր Ռոբերտ Քոչյանը Սերժ Սարգսյանի մասին։ Բայց գիտենք չէ ինչ կարծիք էր Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչյանի մասին։ Եթե այսօր դուք շահերի ընդհանրությունից ելնելով հավաքվել եք Նիկոլ Փաշինյանին թիրախային հարվածելու, հարվածեք, դա ձեր իրավունքն է, բայց դուք զուգահեռաբար տեր եք կանգնում բոլոր արասներին։ Սերժ Սարգսյանի թիմը տեր է կանգնում մարտի 1-ին, մարտի 1-ի թիմը տեր է կանգնում ապրիլին։ Այս բոլորը խառնել են լրի սենց հորիզոնական ու բոլորի մեղքերը վերցրել իրանց վրա։ Իշխանությունը երազում է, որ դուք միասնական հանդես գաք։ Հիմա գնում են միասնական հանդես գալու։ Իրան գնում են այդ ճանապարհով, ասում բոլորս մի դեմքով ենք եւ բոլորս անմեղ ենք։ Այդ նույն մարդկանց մեջ հակասությունները առկա էին, անգամ հրապարակային պարզ էր, այն մակարդակի էր պարզ, որ անգամ Ռուսաստանն էլ գիտեր, Ադրբեջանն էլ գիտեր, ապրիլյան պատերազմի առաջինը, որ Հեյդար Ալիևը, Իլհամ Ալիևը հասկացավ, որ ինքը կարա հարցակվի, նա հենց հաշվարկած էր դրա վրա, նրա մտքով չէր անցնի, որ ժողովուրդը կկանգնի իր երկիրը կպահի, ժողովուրդը դա չի պահում, Սերժ Սարգսյանի խաթեր։ Որտե՞ղ դա պահում է իր հայրենիքն, պահում իր վրա հարցակվել են, ինքն է պատասխանում։ Այդ բանը ինքը չէր կարա հաշվի առնել, որ Սերժ Սարգսյանի ազդեցությունը զրոյական է այդ ժողովրդի վրա։ Իրանք ամեն ինչ արեցին, որ մենք պատերազմ պարտվենք։ Հղպացած գեներալից հետ, կոռումպացված, դա տենդերները նայեք ինչեր էին անում, ոնց էին թալանում, ինչեր էին անում, ի՞նչ դղյակներ ու ամեն ինչ, ասում են՝ «Բա ի՞նչ եք ուզում լինի, բա մարդը կռվել է, բա չթալանե երկիրը»։ Հիմա այսօր իրանք դրա պատասխանն են տալու, թե չեն կարող մի վերջո հասկանան։ Եթե դու չէիր վստահում Սերյան Օհանյանին, եթե դու Սերյան Օհանյանին մեղադրում էր, որ նա Նորքի դեպքերով քո դեմ է աշխատում, որ քեզ վերացնի ֆիզիկապես, ո՞նց ես կանգնում ասում ինքնաթիռում ինձ զեկուցեց, ասեց Սերյան Օհանյանը ամեն ինչ անում էի, ես էլ ասեցի դեր ամեն ինչ անում են, էլ ինչ հանձնարարական տամ։ Այսինքն դու ինքդ ընդունում էիր, որ այդ մարդը պատրաստ էր քեզ նույնիսկ պատերազմի գնով կհանգեց հանի, ու դու նրա կայացած որոշումը համարում ես նորմալ, հետո դնում ես հետախուզության պետին, հանում ես, որ ներքին խոհանոց իմացող բոլոր մարդիկ գիտեն, որ դա Օհանյանի մոտերին էր, ոչ թե Սերժ Սարգսյանի, որից հետո բոլոր նախարարներին գրեթե նշանակում ես պաշտոնի, միակը չես նշանակում պաշտպանության նախարարին, Սերժ Սարգսյանը, որ նշանակում է։ Ո՞ւմ եք հիմա բացատրում, որ դուք մի թիմ եք։ Համանեք, մենք խաբվեցինք, դուք չեք հաղթի։ Հանձնաժողովի զեկույցից հետո կարծում եք գործեր պատասխանատվության հարց կբացվի նոր։ Կարծում եմ հանձնաժողովի զեկույցից հետո, որը համարում են, որ ամբողջական ասպարի չա, ավելի շատ հարցեր կծագեն, քան կտրվեն պատասխաններ, որովհետև ես դեռ օրնակ ուզում եմ այդ պատասխանները լսեմ, թե ի վերջո իրանք ոնց կարողացան բացահայտեն, թե ինչի տեղի ունեցավ ապրիլյան պատերազմը, եւ իրոք այդ հակասությունները, որ իրար մեջ կար, կարար դա պատճառ հանդիսանար, որ Ալիևը հարցակվեր, եւ կարար պատճառ հանդիսանար, որ ներսում այդ անկազմակերպ վիճակի պատճառով մենք իրոք լուրջ կորուստներ ունենայինք։ Այդ հարցերի պատասխանը ես գիտեմ, բայց ես պիտի տեսնեմ, որտեղ ես չեմ պատրաստում անձնական շփման ինֆորմացիան օգտագործեմ, եկեք մնանք վերլուծաբանի կարգավիճակի մեջ, բայց ես ուզում եմ ասեմ, որ խնդիրը չի բացահայտվել, եւ նախկինները, որ փորձում են ապրիլյան պատերազմը կարճ, ասենք, բացահայտեն, ասենք, մենք հաղթել ենք, որովհետև Ադրբեջանը չի հասել հաջողության, դա աբսուրդ է, բացատրեցի, մեզ չի կարելի քննադատել պատահական մարդիկ, դա էլ աբսուրդ, դա էլ ասեցի, եւ ի վերջո Սերժ Սարգսյանը համաձայնվել էր Ղարաբաղյան հարցը լուծել զիջումներով, Սերժ Սարգսյանը համաձայնվել էր ղազագրի, ցանկացած փաստաթուղթ վարձնել սեղանին չի եղել, կամ հայկական կողմը չի համաձայնվել, ամեն ինչից կարան խոսան, Լավրովյան պլանից կարան խոսան, Մադրիդյան եւ այլ շատ-շատ բան կարան ասեն, մի բանի չեն կարա իրանք խուսափեն, դա նաեա, որ Սերժ Սարգսյանը ինքն է խոստովանել, որ Կազանյան փաստաթղթին ինքը համաձայնվել է, Ալիևը չի համաձայնվել, իսկ Կազանյան փաստաթղթը մի անգամ եւս ասեմ, 5 շրջան տալիս ենք, հետո 2 շրջան ենք տալիս, Քելբաջարի ցանում ենք հայրին, բանը Լեռնային Ղարաբաղի այսօրվա տարածքում, Արցախի այսօրվա տարածքում էլ փախտականներ վերադառնալուց հետո համամասնությունը պետք է լինի այնպեսի, ինչպես մինչև 88-ի։ Դա ղազագիր էր, Սերժ Սարգսյանը ղազագիրը ստորագրել է, Ալիևը հասկացել է, որ իր դեմ ղազա, ասել է, ինչի համաձայնեմ, այնա կվերցնեմ նաև Ղարաբաղը հետը միասին, էլ ինչի՞ եմ իզուր անիմաստ, դրա համար առիթ ա եղել այդ մասին ես
հարցազրույցել եմ տվել ու ասել եմ Ալիև ուզում է բոլորը եւ միասին։ Միակ հակասությունը դա է։ Նա գիտի որ դա կստանա, եթե իր օպոնենտը Սերժ Սարգսյանն է, իսկ թե ինչի տենց գիտի, դա էլի շատ պատճառներ կան, գաղտնի եւ հարաբարական։ Արդեն կլինի հիմա տեսնենք հանրաժողովի ինչա բացահայտում, պետք է դեր կասեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա IDTV հարցազրույցներ, ես զրուցում էի քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ, հետևեք մեզ Սարդելի Մկայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, հանդիպենք։